Այո, ես հայտարարությամբ հանդես եկա, ներկայացրեցի իմ կարծիքով այն բոլոր հանգամանքները, որոնք վկայում են ներկայացված մեղադրանքների անհիմն լինելու մասին, և համենայն դեպս խնդրեցի, որպեսի իմ բոլոր գործընկերները և դատախազությունում, և քնչական մարմիններում, և իմ պաշտպանները ամեն ինչ անենք, որպեսի գործը անաչառության, օբյեկտիվության և հանգիստ մտածողություն քնվի, որպեսի վերջ-վերջո արդարությունը ի հայտ գա և բոլորս իմանանք ինչ էր եղել և ինձանից ինչ էին ուզում։ Պարոն Գևորգյան, Ռոբերտ Քաչարյանից ինչ-որ հրահանգ ստացել եք մարտի 1-ի գործի հետ կապված, որ սահմանադրական կարգը տապալելու ադրեսը։ Բարեկամներ, մեկ անգամ եւս ուզում եմ ձեզ հիշեցնել, անցած անգամ էլ հիշեցրեցի, ես այսօր գտնվում եմ այնպիսի կարգավիճակում, որ չեմ կարող ձեզ որևէ տեղեկություն տալ գործի հետ կապված նյութերից։ Բոլոր հարցերը խնդրում եմ, սենց ասեմ, ես հասկանում եմ, որ համբերության խնդիր կա, ժամանակի խնդիր կա, նորությունները ձևակերպելու, լուրերը տարածելու, բայց եկեք համբերենք։ Ես գործի հետ կապված նյուանսներ, առնչություններ չեմ կարող ոչ մատնանշել։ Ինչպես Ռոբերտ Քոչարյանի հետ քննարկում ունեցել եք ձեր գործի առումով, նրա փաստաբանների հետ։ Եկեք այսպես, բոլոր հարցերին, եթե ես ճիշտ եմ հիշում, ես ինքս էլ նայեցի անցած անգամ, իմ փաստաբան այդ հարցերին պատասխանել է, ուրիշ։ Պարոն Գևորգյան, քանի որ հատուկ քնչական ծառայության պետն էլ այդպիսի հայտարարությամբ հանդես եկել, պնդվում եմ, հիմա մեջբերում եմ, որ դուք ճշում եք այլ պաշտոնյայի հետ, ճշում եք գործադրել։ Ես ձեզ անցած անգամ ասեցի, չէ, չխի չեմ կարա ձեզ պատասխանել, դուք ուզում եք նորից կրկնել, չեմ կարա։ Այնուամենայնիվ ճշում գործադրել եք նախկին դատավոր Վալերի Պողոսյանի նկատմամբ։ Նայեք, ես ճնշող գործադրող մարդ կարամ լինեմ։ Ես հարցնում եմ իմ տեսակով։ Դուք ինչ ճանաչում եք։ Ես ձեր բնութագիրը չեմ։ Դուք ինչ ճանաչում եք։ Այնքանով իչքանով, որ դե այ դուք ձեր եզրակացություն արեք։ Պարոն Գևորգյան, տարեվերջին Մեդիա Մաքսին տված ձեր հարցազրույցում նշել եք, որ լինելով պետական պաշտոնյա հաճախ ասել եք ոչ որոշ դեպքերում, եւ դա ձեզ համար վտանգավոր, երբեմն վտանգավոր է եղել։ Այս կառավարությանը դուք ասել եք ոչ ինչ որ հարցում, այս կառավարությանը ասել եք ոչ։ Ինչ որ հարցով ասել եք ոչ, որը ձեզ համար վտանգավոր հետևանքներ է ունեցել։ Տարօրինակ հարց է, ճիշտ ասած, չհասկացա։ Դուք ոնց որ մեր քննիչն ա մեկ-մեկ հարցեր տալիս անհասկանալի։ Հիմա ձեր հարցն էլ էր անհասկանալի։ Մասնակ, որ ես ասել եմ երբեմն ոչ, որը վտանգավոր։ Այո, ես եթե ես կոնկրետ քննարկեմ, այո, ես ոչ եմ ասել համայնքների ղեկավարներին, որոնք եկել են տարբեր առաջարկություններով, ես ոչ եմ ասել տարբեր պաշտոնյաների, որոնք ուզեցել են այս կամ այն ծրագիրը իրականացնել, նստել են, քննարկել են եւ այլն, նմանատիպ գործնական քննարկումներ կամ այլ կարգի քննարկումներ այսօրվա գործող կառավարության հետ ես չեմ ունեցել, որ իրենց ասեի ոչ կամ այո։ Այլ հարցը հաստահավաք խումբը քրեական հետապնդման տարեր տեսնում եք, 4 մեղադրանք չի։ Ես իրեն գիտեի առավոտվանից։ Քաղաքական հետապնդման տարեր տեսնում եք։ Սիրելի բարեկամներ, եկեք այսպես, ես այսօր խոստացել եմ դատախազությունում, հա, ես այսօր խոստացել եմ, որ մաքսիմալ փորձելու եմ ձեռնպա մնալ, հրապարակայնորեն, հանրայնորեն գնահատականներ տալ այս գործի ընթացքին։ Այն պատճառով, որ ես կարող եմ տարօրինակ մարդ եմ, բայց քանի որ հայտնվել եմ այս վիճակում, փորձում եմ, որպեսի ամբողջը իրականանա օրինական իրավական դաշտում։ Անչափ շնորհակալություն ձեզ բոլորին։ Անչափ շնորհակալություն բոլորին։ Էրիկ ջան, Պարոն Գևորգյան, մի հարց եմ, էլի ո՞ւմ եք իրավական համակարգին։ Ես վստահում եմ ինձ առաջերտին, իմ պաշտպաններին եւ մեր օրենսդրությանը։ Շնորհակալություն եւ ստեսություն։